Այս տեսանյութում արի մի ռացիոնալ ֆունկցիայի օրինակ գրենք և փորձենք այդ ֆունկցիայի գրաֆիկը այստեղ գծել։ Արի այստեղ գրենք x քառակուսի համարիչում և x քառակուսի հանած 16 հայտարարում։ Ահա, սա մեր ֆունկցիան է։ Եվ հիմա մենք կարող ենք միանգամից սկսել այս ֆունկցիայի գրաֆիկը կառուցել կամ նրան ինչ-որ կետեր տալով, այսինքն x-ին ինչ-որ արժեքներ տալով և տեսնելով, թե ինչ արժեքներ ընդունում մեր ֆունկցիան, կամ էլ կարելի է միանգամից նայել, թե ինչ արժեք ընդունի մեր ֆունկցիան, երբ մեր x-ը, x-ի բացարձակ արժեքը ձգտի ամերջություն։ Մեր x-ի բացարձակ արժեքը ձգտի ամերջություն։ Այսինքն սա նույնն է, ինչ որ ասենք x-ը կամ շատ-շատ-շատ մեծանա, կամ էլ շատ-շատ փոքրանա։ Դե այս դեպքում, երբ մեր x-ը ձգտում է ամերջություն, մենք կարող ենք դրան մի քանի արժեքներ տալ և տեսնել, թե ինչ է կատարվում մեր ֆունկցիայի հետ, երբ մեր x-ը ամերջ մեծանում է։ Արի հանենք մեր հաշվիչը։ Արի այստեղ x-ին տանք 10 արժեքը։ Արի տեսնենք, թե ինչի է հավասար մեր այս ֆունկցիայի արժեքը, երբ մեր x-ը հավասար է 10։ Ուրեմն 10-ի քառակուսի բաժանած կրկին 10-ի քառակուսի հանած 16։ Սա հավասար է 1,190։ Լավ, հիմա արի մեր x-ը ավելի մեծացնենք։ Արի հիմա տանք դրան 100 արժեքը։ Երբ մեր x-ը հավասար է 100, մենք ունենանք 100-ի քառակուսի բաժանած 100-ի քառակուսի հանած 16 և հավասար է 1,001։ Տես, մեր թիվը ավելի մոտեցավ 1-ին։ Այն ժամանակ մենք ունենք 1,900 քանիս, իսկ հիմա ունենք 1,001։ Արի հիմա էլ 1000 արժեքը տանք զուտ հետաքրքրության համար։ 1000-ի քառակուսի բաժանած կրտին 1000-ի քառակուսի հանած 16 հավասար է 1,00001։ Եվ տեսնում ես, որ մեր այս թիվը շատ-շատ մոտենում է 1-ին։ Ուրեմն կարող ենք ասել, որ երբ մեր x-ը մոտենում է ամերջության, տես, այստեղ պետք է ասեմ, որ երբ որ մեր x-ը մոտենում է դրական ամերջության կամ բացասական ամերջության, մեր y-ը մոտենում է նույն թվին, այն է 1-ին։ Դե որովհետև, սպասիր, սա այստեղ գրեմ, որովհետև այստեղ մեր x-ի դրական և բացասական արժեքները այդքան էլ մեծ դեր չեն խաղում, որովհետև մենք այստեղ երկու տեղում էլ x-ը քառակուսի ենք բարձրացնում, այսինքն բացասական արժեքները ինքն իրեն վերածվում են դրական արժեքների։ Դե հիմա տեսանք, չէ՞, որ մեր x-ը երբ ձգտում է ամերջություն, y-ը ձգտում է 1։ Այսպիսով մենք կարող ենք ասել, որ այս y-ը հավասար է 1 ուղիղը, արի դա այստեղ գրեմ, գծեմ ավելի շուտ, այս այն ենթադրենք 1-ն է, այս մեր y-ը հավասար է 1 ուղիղը, հանդիսանում է մեր այս ֆունկցիայի համար հորիզոնական ասիմպտոտ։ Y-ը հավասար է 1 ուղիղն է, և տես, մեր ֆունկցիան երբեք չի հատվելու այս ուղի հետ։ Եվ քանի որ այդ մեր ֆունկցիան չի հատվում այս ուղի հետ, այս ուղին անվանում ենք ասիմպտոտ, և քանի որ այն հորիզոնական դիծ է, մենք դրանք անվանենք հորիզոնական ասիմպտոտ։ Հորիզոնական ասիմպտոտ։ Ահա, լավ, մենք արդեն տեսանք մեր ֆունկցիայի հորիզոնական ասիմպտոտը, իսկ հիմա արի մտածենք ուղայած ասիմպտոտի մասին։ Կամ ավելի լավ է միանգամից արի այստեղ փորձենք այս մեր ֆունկցիան պարզեցնել մի փոքր, գրենք, որ սա հավասար է x քառակուսի բաժանած x հանած 4 անգամ x գումարած 4, և տեսնենք, թե որ դեպքում է այս մեր ֆունկցիայի արժեքը անորոշ, այսինքն որ դեպքում մեր ֆունկցիայի արժեքը որոշված չէ։ Դե մեր ֆունկցիայի արժեքը որոշված չէ, երբ այս երկու արդատրիչներից ինչ-որ մեկը հավասար է 0-ի, այսինքն երբ x-ն է հավասար 4, արի այստեղ գրենք x-ն է հավասար 4, կամ երբ x-ը հավասար է մինուս 4, այս երկու դեպքերում էլ մեր ֆունկցիայի արժեքը որոշված չէ։ Եվ քանի որ այս արդատրիչներից ոչ մեկը չի կրճատվում մեր համարիչի հետ, մենք կարող ենք ասել, որ այս արդատրիչներից երկուսն էլ, այս երկու ուղիղներն էլ, հանդիսանում են մեր այս ֆունկցիայի համար ուղղահայաց ասիմպտոտներ։ Իսկ եթե այստեղ համարիչում ունենայինք, օրինակ, x գումարած 4, այս x գումարած 4-ը կկրճատվեին, և մենք չենք ունենա x գումարած 4-ը, այսինքն x հավասար է մինուս 4 ուղիղը, որպես ուղղահայաց ասիմպտոտ։ Այս սրանք ջնջենք, մենք այսպիսի բան չունենք այստեղ, ահա։
Եվ այստեղ կարող են գրել, որ x հավասար է 4 եւ x հավասար է -4 ուղիղները։ Սպասիր մեկ այլ գույնով նշեմ։ Սա ընդհանրենք մեր 4-ն է։ Ահա։ Այս երկու ուղիղները մեր ֆունկցիայի համար ուղղահայաց ասիմպտոտներ են։ Հիմա արի հասկանանք, թե ինչ է կատարվում մեր ֆունկցիայի հետ, երբ x-ը մոտենում է 4-ին կամ -4-ին տարբեր կողմերից։ Արի հիմա փորձենք հասկանալ, թե ինչ է կատարվում մեր ֆունկցիայի հետ, երբ x-ը մոտենում է -4-ին ձախ կողմից։ Ձախ կողմից։ Ահա։ Արի այստեղ հաշվիչի օգնությամբ հասկանանք։ Սա մեր հաշվիչը, եւ այստեղ պետք է ամբողջը ջնջենք, եւ արի -4-ի ձախ կողմից -4-ին շատ մոտ թիվ գրենք։ Արի մեր ֆունկցիային տանք -4.00001 թիվը, որպես արգումենտ։ Սա բարձրացնենք քառակուսի, այնուհետեւ բաժանենք գրքին -4.00001 թվի քառակուսի հանած 16, փակագիծը փակենք, սա հավասար է, ինչպես տեսնում ես, սա շատ մեծ թվի է հավասար, 200.75 եւ այլն։ Եվ սա վկայում է նրա մասին, որ երբ մեր x-ը մոտենում է -4-ին ձախ կողմից, մեր y-ը գնալով մեծանում է։ Այստեղ երբ որ մեր x-ը մոտենում է -4-ին ձախ կողմից, մեր y-ը անվերջ աճում է։ Այսինքն մեր ֆունկցիան ունի մոտավորապես հետևյալ տեսքը։ Այն այսպես գալիս է եւ այսպես պատտվում, որովհետեւ այստեղ մենք հիշում ենք, որ երբ մեր x-ի բացարձակ արժեքը ձգտում է դեպի անվերջություն, մեր y-ը ձգտում է 1-ի, այսինքն այս մեր հորիզոնական ասիմպտոտին։ Այստեղ մի փոքր տեղյալ է ստացվել մեր գծագիրը, բայց այսպես մենք այն կուղենք, ահա, կմնացնենք ավելի։ Հիմա արի նույն կերպ հասկանանք, թե ինչի է հավասար մեր y-ի արժեքը, երբ x-ը ձգտում է 4-ին աջ կողմից։ Աջ կողմից։ Այս 4-ին։ Արի գրքին հանենք հաշվիչը։ Այստեղ մենք գրքին պետք է նույն գործողությունները կատարենք։ Այսինքն հաշվենք օրինակ 4.0001-ի քառակուսին, բաժանած, փակագիծ դնենք, գրքին 4.0001-ի քառակուսի հանած 16, փակագիծը փակենք, հավասար է գրքին 200.000, գրքին մենք ստացանք նույն թիվը, դե որովհետև սա նույն բանն էր, ուղղակի մենք բացասական նշանը չենք դրել, սակայն քանի որ մենք քառակուսի ենք բարձրացնում, մենք պետք է ստանանք նույն պատասխանը։ Այսինքն մենք համոզվեցինք, որ երբ x-ը ձգտում է 4-ին աջ կողմից, մեր y-ը ընդունում է շատ բարձր արժեքներ, շատ մեծ արժեքներ, այսինքն մեր y-ը մոտենում է դրական անվերջությանը։ Մեր այստեղ կարող ենք նշել, որ y-ը մոտենում է դրական անվերջությանը։ Այստեղ նույնպես y-ը մոտենում է դրական անվերջությանը։ Ուրեմն մեր ֆունկցիան կունենա այս տեսքը։ Մեր y-ը կմոտենա դրական անվերջությանը, եւ այստեղ էլ այսպես կմոտենա 1-ին, այս 1-ը մեր հորիզոնական ասիմպտոտին, որովհետեւ մեր x-ը ձգտում է դեպի դրական անվերջություն։ Լավ, հիմա արի հասկանանք, թե ինչի է հավասար մեր ֆունկցիայի արժեքը, երբ x-ը ձգտում է -4-ին աջ կողմից։ X-ը ձգտում է -4-ին աջ կողմից։ Արի հանենք մեր հաշվիչը։ Եվ -4-ի աջ կողմից արի վերցնենք -3.999 թիվը։ Այսա բարձրացնենք քառակուսի, այնուհետև բաժանենք, գրքին փակագիծ դնենք, -3.999, փակագիծը փակենք, բարձրացնենք քառակուսի, հանենք 16, փակենք փակագիծը եւ տեսնենք, որ հավասար է -19999-ի եւ ամբողջ ինչ որ թիվ։ Եվ սա շատ փոքր թիվ է։ Կարող ենք այստեղ այլ թվեր փորձել, բայց դու կարող ես դա ինքնուրույն անել։ Մենք կարող ենք այստեղ վստահ ասել, որ երբ x-ը ձգտում է -4-ին աջ կողմից, մեր y-ը ձգտում է բացասական անվերջության։ Այսինքն մեր ֆունկցիայի արժեքը անվերջ նվազում է։ Հետևաբար մենք ունենանք այս պատկերը։ Այս -4-ի ձգտելու դեպքում մեր ֆունկցիայի արժեքը այսպես նվազում է։ Այսպես։ Ահա։ Հիմա այդ նույն բանը տեղի կունենա, երբ x-ը ձգտում է 4-ի ձախ կողմից։ Որովհետև 4-ի ձախ կողմից մենք կարող ենք գրքին 3.999 թիվը տալ, եւ այդ դեպքում մենք ստանանք նույն պատասխանը,
Այսինքն այդ շատ փոքր տիպը -19,000-ը, որովհետև մենք այս x-երը բարձրացնում ենք քառակուսի եւ կապ չունի դրանք բացասական են թե դրական։ Ուրեմն այստեղ մեր y-ը կրկին կձգտի բացասական անվերջության։ Եվ մենք ունենանք հետեւյալ պատկերը։ Այս մեր y-ը այսպես իջնի ներքև։ Հիմա կարող ենք մի հատ տեսնել թե ինչի է հավասար մեր x-ը 0 դեպքում, երբ մեր x-ը հավասար է 0, մեր ֆունկցիայի արժեքը, այսինքն y-ը 0-ում հավասար է 0-ն բաժանած 0 հանած 16։ Այսա 0-ների քառակուսիները, բայց սա կապ չունի, սա հավասար է 0-ի։ Այսինքն երբ x-ը հավասար է 0, մեր y-ը հավասար է 0։ Այսինքն մենք ունենք այս կետը։ Դες այստեղ ես իրականում այդքան ճիշտ չեմ նկարել այս մեր գրաֆիկները, որովհետև այս ընդ պետք է հատվեն այս կետում, այսպես պետք է լինի։ Սպասին մեկ այլ գույնով այստեղ անեմ։ Մեր գրաֆիկը իրականում պետք է ունենա այս տեսքը, որովհետև ես մոռացել եմ, որ այն պետք է անցնի 0-0 կետով։ Այս տեսքը։ Եվ այսպես ամբողջ նվազի ներքևում։ Այսա մենք կարող ենք ջնջել, այսա է սխալ է գծել, այսա սխալ է։ Ահա։ Ես մոռացել եմ այստեղ նշել, որ այս երկու գծերը, այս ուղայած գծերը մեր ուղահայաց ասիմպտոտներն են։ Ուղահայաց ասիմպտոտներ։ Ասիմպտոտներ։ Այսա մեր ֆունկցիայի իրական գրաֆիկն է։ Մեր ֆունկցիայի գրաֆիկը իրականը ունի հետևյալ տեսքը։ Սա ես գծել եմ օգտագործելով Desmos online ծրագիրը։ Լավ, հիմա քանի որ արդեն գծել ենք մեր ֆունկցիայի գրաֆիկը, ուզում եմ քեզ ուղղակի հիշեցնել, որ ցանկացած ֆունկցիայի հորիզոնական ասիմպտոտ գտնելու համար դու կարող ես նայել սրան, նայել մեր ֆունկցիային եւ ավելի հեշտ ձևով գտնել դրա հորիզոնական ասիմպտոտը։ Դու կարող ես ասել, որ երբ x-ը մոտենում է անվերջության, արի այստեղ գրենք։ Երբ x-ը, սպասիր մեկ այլ գույնով գրեմ։ Երբ x-ը մոտենում է անվերջության, մեր այս -16-ը կոնկրետ այս դեպքում ինչ որ դեր չի խաղում, դեր են խաղում միայն x-ի ավելի բարձր աստիճան ունեցող անդամները, կոնկրետ այս դեպքում դրանք են x-ի քառակուսիները։ Մեր y-ը մոտավոր հավասար է x քառակուսի բաժանած x քառակուսի, որն է հավասար է 1։ Եվ հենց այսպիսով, այսքան շատ հեշտությամբ դու կարող ես գտնել, որ y-ը հավասար է 1 ուղիղը քո հորիզոնական ասիմպտոտն է։ Իսկ ուղայած ասիմպտոտներ գտնելու համար դու պետք է տեսնես, թե որ կետերում քո ֆունկցիան որոշված չէ, այնուհետև համոզվես, որ այդ կետերը, այսինքն այդ հայտարարի արտադրիչները չեն կրճատվում համարիչի հետ։ Օրինակ այս դեպքում, եթե մենք կրտին ասեմ, որ համարիչում ունենայինք x^4, այս դրանք կկրճատվեին, եւ մենք էլ չենք ունենա x-ը հավասար է -4 ուղիղը, որպես մեր ուղայած ասիմպտոտ։ Սակայն քանի որ այստեղ այդպիսի բան չունենք, մենք հանդիստ ասացինք, որ այս երկու ուղիղներն էլ մեր ուղայած ասիմպտոտներն են։ Բայց միշտ պետք է ուշադիր լինես եւ համոզվես, որ այդ հայտարարի արտադրիչները չեն կրճատվում համարիչի հետ։ Իսկ եթե կրճատվում են, ապա այդ տրված արտադրիչի հավասարումը չի կարող հանդիսանալ ուղղահայաց ասիմպտոտ։ Այսքանը